Ողջույն սիրելի հեռուստադիտող։ Սովորականի պես այսօր է եւ ժամին մեր եթերում առողջական թեմաներն են։ Եվ ես սիրով շտապում եմ տեղեկացնել, որ այսօր սովորելու ենք պայքարել ոչ միայն հիվանդությունների, այլև պարզապես վատ ինքնազգացողության, տրամադրության, հոգնածության եւ տարիների բեռի ծանրության դեմ։ Այս պիսով այսօր մեր եթերում դիտեք։ Ինչպես լինել առավելագույնս առողջ, առույգ, գեղեցիկ, երիտասարդ ու երկարակյաց միայն ձեռք բերելով ճիշտ կեցված և մարմնի զանգվածի նորմալ ցուցիչ, միևնույն ժամանակ առանց վիրաբուժական միջամտությունների ձերբազատվելով հենաշարժական համակարգի գրեթե բոլոր հիվանդություններից, ցավերից, շարժումների կարկամածությունից և սահմանափակումներից, նույնիսկ եթե դրանք վրա են հասել ծանրագույն վնասվածքներից և վիրահատություններից հետո։ Հիմք ընդունելով մարդու օրգանիզմի ամբողջական և լիովին միահյուսված լինելու անբեկանելի ճշմարտությունը, ասենք մեկ այլ հայտնի փաստ. Առայն, որ մարդկային օրգանիզմը ապրում է հնարավորինս երկար և ամենակարևորը կյանքի բարձր որակով, միայն եթե ապահոված է դրա շարժունակությունը։ Վաղուց հաստատված է բուժական շարժման կինեզի թերապիա կոչված գիտության բարձր արդյունավետությունը։ Այն հատկապես ցուցված է առողջական ամենատարբեր հիվանդություններ ունեցողներին, նույնիսկ բազմատեսակ վիրահատություններից հետո վերականգնողական բուժման կարիք ունեցողներին, ինչպես նաև բոլոր այն մարդկանց, ովքեր կարծես թե որևէ էական հիվանդություն չունեն, բայց երկարատև նստակյացությունից կամ միանման գործողություններից ունեն ինքնազգացողության վատթարացում և էսթետիկ խնդիրներ։ Կինեզոթերապիան այսպես բազմաբնույթ բուժման ձև է, նրա մեջ կարող է մտնել նաև պասիվ, ակտիվ շարժումներ, ձգումներ, երեխաների մոտ խաղերի միջոցով։ Նվեր Հարությունյան, Աքսիոմետ բժշկական վերականգնողական կենտրոնի կինեզիոլոգ։ Վարժությունները բնոսկ մարզասարքով կատարում է դեկամպրեսիոն վիճակում, այսինքն առանց ողնաշարի սկավառակները, ճովացների դեպքում հատկապես ծանրաբեռնելու կատարում է հարակից մկաների աշխատանք, ձգումներ, ուժային վարժություններ, հայաշրջանառություն է բարելավում։ Բացի այդ ունենք նաև տեխնոջիմի, մարզասարքի թե նստատեղի անկյունները, թե քաշերի ընտրությունը, ամեն ինչը կապ ունի, հիմնականում բուժական մարզասարքին։ Եվ կարելի է առանձին անել միայն կինեզոթերապիան և ընդհանուր բուժման մեջ։ Այցելում են հենաշարժիչ համակարգի այնպիսի խնդիրներ, այսինք ճողվածքներ, երեխաների մոտ կեցվածքի շեղումներ, սկոլիոզներ, գիպերկիֆոզներ, մեծահասակների մոտ ավելի շատ կոքսարտրոզներ, կոնքազդրային հոդի խնդիրներ, ծնկան հոդի գոնարտրոզներ։ Նիհարելու համար նույնպես ունենք նաև հատուկ սարքավորում, դիետոլոգներ ունենք, բացի այդ վարժությունները զուգակցում ենք դիետայի հետ, արդյունքը բավականին լավ է եղել, որ մի ամսվա մեջ 7-8 կիլո արդյունքներ ստանում են որոշ տեղեր, բայց սխալ վարժությունները շուն, այսինք պացիենտը գալիս է նիհարելա, բայց ինքը արդեն ունի ծնկան խնդիրներ, մենիսկի գոտկային հատվածում է նստաներվի վնասվածքներ, պետք է ընտրել նույնպես վարժությունների համալիր, որոնք պետք է չվնասեն, բայց էներգիայի ծախսը շատ լինի, որպեսզի նիհարեն երիտասարդները գեղեցիկ մարմին ունենալու համար գնում են երեխաներ գալիս և վնասում են իրենց ողնաշարը, ուսահոդը, ծնկները։ Քանի որ մեծ մկանախմբերի վրա աշխատելուց մենք մոռանում ենք խորանից փոքր մկանախմբերին, որոնք ավելի կարևոր դեր են կատարում, որոնց միջոցով են հենց արյան շրջանառությունը հոդերում բարելավում, կապաների հատվածում։ Եվ այդ մկաները չաշխատացնել, մեծ մկաները աշխատացնելով մենք ատրոֆիա ենք ենթարկում, թուլացնում մկաները, իսկ փոքրերի մոտ այդ 14-15 տարեկան շատ հավանական է վնասվածքներ, սրասկաների պատրում կամ հենց հոդի վնասում, այնպես որ անպայման դիմել մասնագետի, սովորել ճիշտ վարժությունները, նոր այցելել արդեն ֆիտնես ակումբը։ Միայն համակարգիչ չէ, հենց հեռախոսների այդ դիրքը, որ գլուխը ծնոտը ցած վիճակում շատ հիմնականում բերում է պարանոցային լորդոսի ուղման, հարթեցման, որի հետևանքով արդեն ծանրաբեռնվածությունը պարանոցային սկավառակների դիսկերի վրա սխալ է գնում և որը բերում է դիստրոֆիկ դեգեներացիոն փոփոխությունների, հետագային պրատրուզիաներ, ճողվածքներ, որն էլ իր հերթին բերում է սուր ցավերի, գլխացավեր։ Եթե արդեն ունենք այդ ամենը, այդ ցավերը, պետք է անպայման այցելել կլինիկաներ, հիվանդանոցներ բուժում ստանալու համար, նույն հիմնականում էլի կինեզոթերապիա, ֆիզիոթերապիա, բայց եթե դեռ չունեն գլխացավեր և նոր ենք զգում, կարելի է ուղղակի ճիշտ վարժություններ իմանալ և կատարել շրջանաձև շարժումները, մենք սովոր ենք, չէ՞, դպրոցից եկած, հակացուցված է, չի կարելի կատարել, մանավանդ որ ունենք այդ խնդիրները, ցանկալի է ուղղակի թեքումներ առաջ հետ, այսինքն խուսափում ենք շրջանաձև շարժումներից և
ոչ միայն պարանոցի դեպքում, ցանկացած շարժման ժամանակ խուսափում ենք կտրուկ շարժումներից։ Պարանոցի շարժումներից հետո կառաջնշման բարձրացում կամ հակառակը լինի, դրա համար պարտադիր պայման է հատկապես մեծահասակների մոտ ճնշումը, ուլսը, սատուրացիան, մի խոսքով պարտադիր պայման է։ Նստելու դիրքից դիրքն է շատ կարևոր։ Ճիշտ նստելու համար պետք է ցնկան հոդում 90 աստիճան անկյուն լինի, կոնկազրային հոդում, մեջքը ուղիղ, գլուխը հետ, այսինքն սեղանի բարձրությունը այնպեսին լինի, որ արմկային հոդում նույնպես 90 աստիճան և մոնիտորի էկրանի բարձրությունը այնպեսին, որ մենք աչքերը չիջացնենք ցած, գլուխը չթեքենք, այսինքն բարձր լինի, մեջքը ուղիղ պահել, այդ կարևոր պահը, մանավանդ հիմա ընդունված երեխաների մոտ այդ սուսերը կախում են։ Իսկ ինչ-որ ծանր բան վերցնելուց սխալ է կռանալով, հա, ինչ-որ թեկուզ 1 կիլոգրամ ինչ-որ բան գետնից վերցնելու։ Անպայման կրքան նստելով գոտկային հատվածը ուղղենք պահում, քանի որ այդ 1 կիլոգրամը արդեն այդ կրացած դիրքում ինքը անկյան տակ կարա էլ 5, էլ 4 սկավառակների վրա բավական 15-20 անգամ ավելի ծանրություն ունի և ավելի վնասիտ իսկը։ Նույն թեմային են գալիս, որ օրվա ընթացքում գոնե 1-2 անգամ, թեկուզ 1 անգամ մի 5 րոպեն տրամադրել վարժություններին։ Վարժությունների ժամանակ իհարկե շատ կարևոր է տեխնիկան ճիշտ կատարումը, թե շնչառությունից սկսած, թե հենց հոդի ամպլիտուդայի շարժման ժամանակ, թե մեկանիկա ցկման հատվածը։ Շնչառությունը հիմնականում կատարվում է ուժ գործադրելու պահին, պետք է արտաշնչել ու որովայն ստոցանի ներս քաշելու։ Քանի որ կարա այդ ուժ գործադրել պահին որովայնի ճնշումը առաջացնել, սեղմել և կարող է վնասել տեղ անոթներում։ Արթրոզով պացիենտին երբեք չեմ ասի կքանստել կամ թեկուզ 1 կիլոգրամ ծանրություն ձեռը ինչ-որ կանգնած վարժություններ կատարել, բայց այդ նույն պացիենտը կարող է ինքը պարկած դիրքում, այսինքն առանց հոդը ծանրաբեռնելու, կոնկազային հոդը հարակից մկաներ աշխատացնել թեկուզ 10-15 կիլոգրամ քաշով կամ չորեքթաթ դիրքում, այսինքն դիրքի ընտրությունն է կարևոր։ Թիմային աշխատանքի արդյունքում մենք շատ լավ արդյունքներ ենք ստացել։ Ազրիկ օտրվածքի հետ վիրահատական ռեաբիլիտացիայի ժամանակ 3-4 ամիս աշխատանքի շնորհիվ ներսումներ, կինեզոթերապիա, ֆիզիոթերապիա մենք կարողացանք ստանալ արդյունք։ Հիմա պացիենտը սովորականի պես քայլում է, գոհ, ուրախ։ Նաև եղել են գոտկային ճողվածքների ժամանակ, քանի որ գրականությունով կամ ցուցումով ինքը արդեն 1 սանտիմետրից մեծ թեկուզ 9 մմ-ից հետո ցուցված է վիրահատություն և կանստաներվի սեղմածություն, ստենոզ է առաջացնում։ Շատ է եղել նման դեպքեր, որ վարժությունների շնորհիվ ինքը ճողվածքի հետ է քաշվել, նստաներվի արդեն իր ֆունկցիան նորմալ կատարել է, մկանների ատրոֆիան վերադարձել է և բավականին լավ արդյունքներ են ստացել։ Եվ սկալիոզների դեպքում, հա, եղել է դեպքեր, որ 37 աստիճան կոբայի մետոդ 22 ա դարել, 14 տարեկան աղջիկը, եթե չեմ սխալվում, այդ բավականին լավ արդյունք է, մենք էլ ենք ուրախանում իրապես։ Հարգելիներս, այս պահին առանձնահատուկ ուզում եմ անդրադառնալ ձեր հարցերից ողնաշարի ձգմանը։ Իհարկե, ողնաշարի ձգումը ամենահին մեթոդներից է, սակայն այս դեպքում մենք չենք խոսում ինքնագլուխ, ձեռքերով կտրուկ կամ ծանրոցներով ձգման մասին։ Թույլատրելի առավելագույն տարբերակը սպորտային պտտաձողի ձեռքերով կամ ծնկահոդերի հետ ին մակերեսով կախվելն է սեփական մարմնի ծանրությամբ առանց որևէ կտրուկ շարժման, եթե իհարկե կոնկրետ խնդիր չունեք։ Իսկ եթե արդեն ունեք հստակ հիվանդություն և առաջարկվում է ողնաշարի ձգում, ապա հարկավոր է նախապատվություն տալ ողնաշարաբանական բազմաթիվ ծառայություններ ունեցող կենտրոնների այն սարքերին, որոնք ձգումը իրականացնում են մինիմալ ուժով, ձգելով ոչ թե ամբողջ ողնաշարը, այլ կոնկրետ հիվանդ հատվածը, հասնելով առավելագույն արդյունքի, քանզի այստեղ ևս կան շատ կարևոր և վճռորոշ ներփություններ, որոնք կարող են հասկանալ միայն փորձառու մասնագետները։ Ձգումը նախ եւ առաջ դա կոպիտ ագրեսիայի օրգանիզմի հանդեպ։ Հակոբ Հովանեսյան, Axiomed բժշկական վերականգնողական կենտրոնի ղեկավար, բժիշկ ողնաշարաբան, օրթոպեդ վնասվածքաբան, օսթեոպաթ, Քանաքերձեթում բժշկական կենտրոնի վնասվածքաբանության և օրթոպեդիայի բաժանմունքի վարիչ։ Ձգումը մնացած բոլոր բուժման ձևերի նման ունի իր հակացությունները։ Ողջերի տեղաշարժումը դա արդեն խոսում է տվյալ սեգմենտում անկայունության մասին։ Ձգման ժամանակ անկայունություն ունեցող հիվանդի մոտ հենց սկզբում հոյակապ էֆեկտ է ստացվում։ Բուժեցինք ցավը, բայց մենք իրականում խորացրեցինք մարդու վիճակը, ավելի վատացրեցինք իր վիճակը։ Սա է, գիտեք ոնց, բժիշկը պարտավոր է նախ եւ առաջ ազնիվ գտնվել իր հիվանդի հետ ու պահի տակ
լավ արդյունք ցույց տալու համար պետք չի կոպիտ ասեմ մսխել օրգանիզմի ռեսուրսները։ Հիմնական մեթոդները, որոնք այսօր կիրառվում են ամբողջ աշխարհում, նախ եւ առաջ ֆիզիոթերապիան է, առավել ֆիզիոլոգիական բուժման ձևն եմ ես ինքս համարում, ֆիզիոթերապևտիկ բուժման այլ ձևերը, ռեֆլեքսոթերապիան իր բոլոր ճյուղերով հանդերձ, նույն ակուպունկտուրան, աուրիկուլոթերապիան, սուջոկ եւ այլն։ Աշխատանքի ընթացքում բոլոր հնարավոր մեթոդները ձեռքի տակ ունենալ շատ կարևոր է, որովհետև ամեն քայլ, ինչ որ արվում է բժշկության մեջ, միշտ պետք է արվի ըստ ցուցումների։ Մենք աշխատում ենք, այսպես ասած, անտիգրավիտացիոն ռեժիմով։ Այսինքն, տեսեք, բոլոր մարզասարաններում, բոլոր մարզասարքերի վրա մարդիկ այդ ծանրոցը հրում են։ Հրելու ժամանակ այդ ամբողջ ուժը գումարած մեր երկրի գրավիտացիոն ուժը ընկնում է հոդամակերեսների վրա։ Այսինքն հոդամակերեսները տրորվելով մեծ ծանրաբեռնվածության տակ աշխատում են։ Տարբերվում է նրանով, որ աշխատեցնում են նույն մկանախմբերը, սակայն ընդհակառակ, այսինքն ծանրությունը մեզ քաշում է, մենք իրեն հետ ենք դերում։ Այսինքն նույն հոդամակերեսները աշխատում են ոչ թե ճնշման տակ, այլ լեռնաթափման տակ։ Լող առողջարար սպորտ է հենց ելնելով այդ գաղափարից, որովհետև լողի ժամանակ օրգանիզմը գտնվում է անկշռելության վիճակում։ Վարժությունը որքան կարելի օգուտ ստանալ, առավել շատ կարելի է վնասել մարդուն, եթե արվում են ոչ ճիշտ, ոչ գրագետ, սագի քայլվածք, որ ասում են վարժություն։ Ցանկան հոդերի համար սարսափելի վատ վարժություն, սարսափելի վատ անկախ տարիքից։ Ջրաղացը, որ ասում են, երբ որ կրացած ձեռքերը տարածած պտույտներ են անում, երբ որ մենք կրանում ենք մեր մարմնի ամբողջ վերին կեսը, որը շատ ավելի ծանր է, քան ստորին կեսը, տեղաշարժում ենք առաջ եւ առաջ ենք բերում մեծ ուժի բազուկ, որ ամբողջ ծանրաբեռնվածությունը կսնում է գոտկային ողերի ստորին L4-L5-L5S1 մակարդակների վրա, առավել մեծ ծանրաբեռնվածությունը գտնում է այդտեղ։ Բացի դրանից, որ մենք իրենց կտրուկ ծանրաբեռնում ենք, մենք սկսում ենք անել պտտական շարժում։ Ողնաշարի մեր միջվողային դիսկերին ամենաշատ վնասում են հենց պտտական շարժումները։ Հիշեցնեմ, որ ֆիզիոթերապիան նպատակաուղված ազդում է կոնկրետ հիվանդ օջախի վրա առանց որևէ կողմնակին ազդեցության, ասենք ալերգիայի, թունավորման եւ այլն, որոնք բնորոշ են այլ բուժական մեթոդներին։ Իսկ այժմ Աքսիոմետ բժշկական վերականգնողական կենտրոնը իր ֆիզիոթերապևտիկ էլեկտրաթերապիայի, գերձայնային, լազերային եւ մագնիսաթերապիաների ծառայությունները համալրել է վերջին սերնդի ֆիզիոթերապևտիկ նորագույն համակարգչային հարվածալիքային սարքով, ել ավելի մեծացնելով բուժական համալիրի արդյունավետությունը եւ լայնացնելով բուժման ենթակա հիվանդությունը ների շարքը, քանզի այն խթանում է նաև մազանոթների այդ շարակցական հյուսվածքում։ Հարվածալիքային թերապիան դա ոչ ինվազիվ ամբուլատոր բուժման մեթոդիկա է, ազդեցությունը կայանում է նրանում, որ գերհզոր ազդակային ալիքները վերածվում են ձայնային ալիքների։ Մարինե Հայրապետյան, Աքսիոմետ բժշկական վերականգնողական կենտրոնի բժիշկ ֆիզիոթերապևտ։ Բուժման դրական արդյունքները հիմնված են օրգանիզմի սեփական ռեսուրսների ակտիվացման վրա, արյան շրջանառության ակտիվացում, կոլագենի խթանում, օստեոբլաստների եւ ֆիբրոբլաստների աճ, այսինքն համապատասխան ոսկրային եւ շարակցական հյուսվածքների, լավանում է բջջային մակարդակի վրա նյութափոխանակությունը։ Այս ամենի հետևանքով մենք ունենք հակաբորբոքային էֆեկտ, մկանների լարվածությունն է նվազում, ճնշվում է այտուցը, կիրառվում է լատերալ էպիկոնդիլիտներին, կիրառվում է ախելոզինիայի ժամանակ, այսինքն ակիլեսյան ջլի բորբոքում բուրսիտ, կիրառվում է հոդային ցավերի ժամանակ, ուսային հոդի, եթե կա արտրոզ, եթե կա բորբոքում, կալցիֆիկատների առկայություն, ջլերի բորբոքում, տենդինիտներ, կարպալ թունելային սինդրոմն է ցուցված, ֆիբրոմիալգիաները, կիրառում ենք նաև կծնկային հոդի հիվանդությունների ժամանակ, դա լինի գոնարտրոզ, մյուսը ողնաշարային խնդիրների համար, ճողված, դեգեներատիվ դիստրոֆիկ պրոցեսներ, օստեոարտրոզ, օստեոարտրիտի, սպոնդիլիտների ժամանակ, որովհետև պատճառ ցավային համախտանիշի գոտկային շրջանում ողնաշարի կարող է լինել ոչ թե ճողվածքը, այլ կարող է լինել ընդամենը բորբոքային պրոցես սպոնդիլիտը, այնպես որ մոտեցումները շատ անհատական են, արդյունավետությունները բավականին բարձր են, մոտ
70-80%, բնականաբար կամի տոկոս, որտեղ որ այդպես չի ազդում, ինչպես որ կուզենայինք մենք ստանայինք։ Օրինակ, այս հիվանդը ուներ կրնկոսկրի օսթեոֆիտներ, բոլորին հայտնի շպորա, ռուսական տերմինալոգիայով շպորա, եւ կատարեցինք հարվածալիքային թերապիան։ Ընդ որում մեր համակարգը ունի պրոտոկոլներ նաև բոլոր ախտորոշումներով, համապատասխան ծրագիրը եւ ձեռքով է, ընթացքում փոխվում է իհարկե եւ ինտենսիվությունը եւ հարվածների քանակը, բնականաբար պահում ենք այդ կետի վրա, ցավային կետի վրա, մինչեւ որ ցավային համախտանիշը լրիվ վերանա։ Պետք է իհարկե զբաղվի բժիշկը ֆիզիոթերապիայով, որովհետև բացի բոլոր ցուցումներից հաշվի է առնվում հակացուցումները, ամեն մի պացիենտի նկատմամբ ցուցաբերվում է անհատական մոտեցում, որովհետև ամեն մի խնդրի ժամանակ կա ալտերնատիվա, եթե տվյալ պացիենտը ունի հակացուցում հարվածալիքային թերապիային, մենք ընտրում ենք ալտերնատիվան մագնիսոթերապիան, էլեկտրոթերապիան, ուլտրաֆոնոֆորեզը եւ էլեկտրոթերապիայի բոլոր տեսակներն են, լազերոթերապիան։ Ֆիզիոթերապիան ընդհանրապես կիրառվում է բժշկության բոլոր բնագավառներում եւ ամենաշատ եւ ավելի կիրառելի է հենաշարժողական, տրավմատոլոգիայում, նյարդաբանության մեջ, քիթկոկորտ, գինեկոլոգիայում շատ, մաշկային հիվանդությունների ժամանակ, աչքի հիվանդություններ, կիրառվում է հետվիրահատական ռեաբիլիտացիայում, բոլոր հետվիրահատություններից, տրավմաներից հետո, վերջի շրջանում ռինոպլաստիկայից հետո, երբ այտուցը չի նվազում, կատարվում է ուլտրաֆոնոֆորեզ համապատասխան քսուկներով եւ այդ այտուցը ճնշվում է գրեթե 10 սեանսից հետո։ Հիշեցնեմ, որ ֆիզիոթերապիան տարբեր հոսանքների, ալիքների ու նաև դրանց փոխակերպումներից առաջացող ազդակներով բուժական մեթոդ է, որը ամենևին կապ չունի բոլորին սարսափեցնող ճարագայթային բուժման հետ։ Ասենք ավելի, ֆիզիոթերապևտիկ ճարագայթները հակացուցված են բոլոր տեսակի այդվում եւ բարորակ նորագույացությունների դեպքում։ Իսկ բուն ճարագայթային բուժումը ի սկզբանե նախատեսված է օգնելու հենց չարորակ պրոցեսների դեմ պայքարի գործում։ Այլընտրանքային բժշկությունը պրոֆեսիոնալ բժիշկների ձեռքերում մեծ հաջողություններ է արձանագրում, իսկ արտերկրում, այդ թվում և Ռուսաստանում, օստեոպաթիա կոչվող գիտությունը արդեն պաշտոնապես ընդունվել է բուժական ծառայությունների շարքում, շնորհիվ անհավանական բարձր ծախսարդյունավետությանը։ Այս և հենաշարժական համակարգի այլ թեմաներից կխոսենք առաջիկա րոպեներին։ Հարգելիներս, իսկ այժմ հասկանանք, թե հատկապես հենաշարժական համակարգի որ հիվանդություններն են ամենատարածվածները եւ ինչու, քանզի հենց դա կհուշի անհրաժեշտ անելիքների հաջորդականությունը։ Օրգանիզմում բազմաթիվ մեխանիզմներ գործի են դրվում հենց շարժման արդյունքում, ու շարժման պակասելը կամ բացակայությունը առավել եւս դրանք բերում են շատ տարատեսակ հիվանդությունների առաջացման։ Դեգեներատիվ դիստրոֆիկ փոփոխություններն են, որոնց ժողովրդը անվանում են օսթեոխոնդրոզ, ինչը պայմանավորված է մեր հիմնականում աճարային հյուսվածքների դեգեներատիվ փոփոխություններով, պետք է ճիշտ չարժվել, այսինքն պետք է ունենալ ճիշտ մկանային կարկաս, որը կապահովի մեր կմախքի ճիշտ բիոմեխանիկան։ Մենք հզորացնում ենք բիցեպսը եւ մոռանում ենք տրիցեպսի մասին, ոչ թե շուտ հարակից հոդերում արմնկային ինվոլում եւ ուսահոդում վաղ թե ուշ առաջանալու է խնդիր։ Նույնը վերաբերում է ընդհանրապես ամբողջ եւ բողոքնաշարին եւ մնացած բոլոր հոդերին, այսինքն այդ համաչափությունը, նախ եւ առաջ այդ համաչափությունը խիստ կարեւոր։ Ազդեցությունը հոդամակերեսիների վրա մինիմալ է լինում, էքսցենտրիզմ չկա ազդեցության մեջ եւ արդյունքում շատ ավելի դանդաղ են ընթանում տվյալ պրոցեսները։ Ուրիշ բան է, եթե կա ինչ-որ թերություն, ուրիշ բան է, երբ որ այդ թերությունը մեզ սկսում է պատճառել ցավ 70% մարդկանց մոտ։ Դա ստատիստիկա է։ Կարճ է լինում աճ ստորին վերջույթը եւ 20% մոտ ձախ ստորին վերջույթը եւ ընդամենը 10% մարդիկ, որոնք ունեն վերջույթների հավասար երկարություն։ Այսինքն դա գնում որպես նորմալ տարբերակ։ Ուղղակի այստեղ խնդիրը արդեն որքան է այդ տարբերությունը, ու որ տարիքում է դա հայտնաբերվում, ու որքանով է անհրաժեշտ կոմպենսացնել այդ տարբերությունը։ Ճիշտ դիրքի դեպքում մարդու գլխի գագաթը, արտաքին ականջը, ուսագլուխը, կոնքազդային հոդը, ծնկահոդը եւ բջիջը, դրանք
մի գծի վրա են լինում։ Եվ այդ գծից բոլոր շեղումները համարվում են արդեն ստատիկ դիրքի խանգարումներ։ Հիմա տեսեք, մի 3 սանտիմետր առաջային դիրքի դեպքում պատկերացրեք, նորմայում ասենք 5-5.5 կիլոգրամ կշռող գլուխը սկսում է կշռել, ասենք 15 կիլոգրամի կարգի։ Սխալ բիոմեխանիկական դիրք արդեն ամբողջ ողնաշարով փոխանցվում է մինչև կոնք, դեպի վերջույթներ և ընդհանրապես խախտվում է ողջ կմախքի բիոմեխանիկա։ Հավելով քաշը դա իհարկե մեր դարի ամենալուրջ խնդիրներից մեկն է ամբողջ աշխարհում։ Մենք ունենք այստեղ մեթոդ, որը կոչվում է բիոիմպեդանսոմետրիա, կամ ասում են մարմնի բաղադրիչների ախտորոշում, ճարպային հյուսվածքի քանակը, մկանային ակտիվ բջջային մասան ինչքանը, հեղուկները ըստ ֆրակցիաների, ներբջջային, արտաբջջային, այտուցային, այնտեղ շատ բաներ են որոշում։ Մի խոսքով, եւ համաձայն դրան տրվում է անհատական սննդակարգ, որը որ բաղկացած է լինում 5 անգամյա սննդակարգից։ Սա նյութափոխանակության կարգավորման մեթոդ է։ Այս նույն ծրագրով անցնում են անորեքսիկները, ովքեր որ պետք է քաշ հավաքել, ուղղակի բնական է, եթե այդ սննդակարգերը շատ տարբեր են լինում, ուղղակի միայն սահմանափակում են էներգետիկ ռեսուրսը օրգանիզմը, որպեսզի օրգանիզմը սկսի օգտագործել սեփական էներգետիկ ռեսուրսը ճարպերի տրոհման ճանապարհով։ Ֆիզիկական վարժությունները, այսինքն էներգետիկ ծախս։ Այս բիոիմպեդանսոմետրիան փուլային երկարատև բուժ առողջարարական ծրագիր է, քանզի մարմնի զանգվածի ու նյութափոխանակության արդյունավետ և անվերադարձ կարգավորումը իրականում հնարավոր է միայն մարդու կենսակերպում նոր առողջարար սովորություններ ձևակերպելով, ընթացքում ձեռքբերած գիտագործնական տեղեկություններից։ Իսկ բուն մարմնի նորմալ զանգվածի վերականգնումը այս մեթոդիկայով փաստացի հետագայում հետադարձ կապով օգնում է նաև գրագետ սնուցվելով հնարավորինս վերականգնվել հենաշարժական համակարգին։ Մեզանում տարածված ու պահանջված մերսումների և մանուալ թերապիայի ծառայությունների մասով ասենք, որ շատ ավելի լավ կլինի, եթե ամենուրեք աշխատեն պրոֆեսիոնալ մասնակետներ տիրապետող բազային բժշկական մերսմանը, որպեսի մերսման այլ տարատեսակների դեպքում կարողանան միմյանցից տարանջատել ճիշտ շարժումը սխալից և ճիշտ հաշվարկել մերսման տարատեսակների և ուժգնության ազդեցությունները տարբեր սեռերի, տարիքի և նույնիսկ թաքնված կամ հավանական առողջական խնդիրներով մարդկանց դեպքում, չվնասելու այցելուի առողջությանը։ Ինչ վերաբերում մերսման և մանուալ թերապիայի զուգակցմանը, ապա դրանք ևս ունեն արդյունավետ զուգակցումներ։ Սովորաբար գերակշռող դեպքերում առաջինը կատարվում է բուժական մերսումը, որպեսզի տեղի ունենա մկանակապանային համակարգի որոշակի չափով թուլացում, այնուհետև նոր իրականացվում է մանուալ թերապիայի տարբեր մանիպուլյացիաներ, սակայն պետք է փաստում նաև այն հանգամանքը, որ լինում է նաև այնպիսի պաթոլոգիկ իրավիճակներ, որ հնարավոր է նախնական պրոցեդուրան լինի մանուալ թերապիան, այնուհետև նոր իրականացվի բուժական մերսման մանիպուլյացիաներ։ Գևորգ Նալբանդյան, Աքսիոմետ բժշկական վերականգնողական կենտրոնի կինեզիթերապևտ, Երևանի պետական բժշկական համալսարանի սպորտային բժշկության և հաշվանդամային սպորտի կրթական խմբի դոցենտ, Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի ֆիզիկական վերականգնման ամբիոնի վարիչ։ Իհարկե բուժական մերսման ընթացքում գոյություն են հակացումներ, այսպես կոչված կան բացարձակ հակացումներ և կան ժամանակավոր հակացումներ։ Հակացումների շարքին են դասվում չարորագոյությունները, որի դեպքում միանշանակ բացառվում է մերսում իրականացնել, ջերմաշյանի բարձր առկայության դեպքում, սուր բորբոքային երևույթների դեպքում, մաշկային, անոթային տարբեր ախտարումների դեպքում։ Իհարկե նման պարագաներում կարող է ժամանակավոր բնույթ կրել և տվյալ պրոբլեմը այսպես ասած հարթվելուց հետո հնարավոր է իրականացվել մերսման գործընթաց։ Ինքնամերսման առումով ինքը չի կարող թողնել շատ խորը բացական երևույթներ, զուտ որպես մկանակապանային համակարգի ռելաքսացիոն ինչ-որ միջամտություն կարող է օգտագործել տվյալ հնատը ինքնամերսման տարբեր հնարքներ կիրառելով, բայց բժշկական խնդիրներ լուծելու առումով ես գտնում եմ, որ այդքան էլ նպատակահարմար չէ ինքնամերսումը կիրառել։ Բուժական մերսումը կկիրառվի միմիայն, երբ ցուցվում է համապատասխան բժիշկների կողմից և կիրառվում է բուժական տարբեր հաստատություններում, որտեղ աշխատում են լիցենզավորված որակավորված մասնագետներ։ Իսկ մնացյալ դեպքերում ցանկալի է խուսափել, որպեսզի հետագա բարդություններ չունենան։ Աշխատում ենք
կատարել այնպիսի միջոցառումներ, որպիսի իրոք մեր մերսման սրահներում աշխատեն որակավորված մասնագետներ։ Արհասարակ Աքսիոմետ բժշկական վերականգնողական կենտրոնում հիվանդի եւ հիվանդության հանդեպ բուժման մոտեցումը համակողմանի է ամբողջական, առավելապես առողջացնելով հիվանդին ընդհանուր առմամբ։ Սակայն եթե այս կենտրոնում առանձին վերծրածուղությունները ունեն տեղային ազդեցություն, ապա ռեֆլեքսաթերապիան եւ օստեոպաթիան ունեն մարդու սեփական օրգանիզմի ինքնավերականգնման, ինքնաբուժման ռեսուրսները խթանող ազդեցություն։ Դրանք իրենց հերթին ունեն բազմաթիվ տեսակներ, ենթատեսակներ, որոնց արդյունավետությունը իհարկե առաջին հերթին կախված է իրականացտող մասնագետի բժշկագիտական իմաստությունից ու հմտություններից։ Քանզի հակառակ դեպքում եւս կարող են լինել վնասակար կամ անարդյունավետ։ Բայց ահայի տարբերություն ռեֆլեքսաթերապիայի, օստեոպաթիան իր մեջ ներառում է նաև ախտորոշման և բուժման ամբողջական համալիր միայն բժշկի ձեռքերի և գիտելիքների հաշվին։ Կարևոր է, որպեսզի ինքը ռեֆլեքսաթերապևտը տիրապետի ոչ միայն բոլոր մեթոդներին, այլ նաև կարողանա ճիշտ ախտորոշել և ճիշտ գնահատական տալ առկա վիճակին։ Եվ ամենից հետո իհարկե ճիշտ ընտրել բուժական ձևը։ Օսեոպաթիան շատ հաճախ հայտնաբերվում են խնդիրներ, որոնք առաջին հայացքից ոչ մի կապ չունեն հիվանդի բողոքների հետ։ Շատ հաճախ հիվանդը դիմում է, ասենք, ոտքային շրջանի ցավերով։ Ճիշտ տարված դիագնոստիկայի արդյունքում կարող է պարզել, որ ոտքային շրջանի ցավերը հիմնականում պայմանավորված են, ասենք, սիգմայաձև աղիքով։ Եվ դա այն դեպքն է, որ որքան մենք բուժենք գոտկատեղը, ցավերը չեն հանգստանում, մինչև մենք չաշխատենք սիգմայաձև աղու հետ։ Այսօր օսեոպաթիկ դպրոցներ ամբողջ աշխարհում իհարկե կան, Փարիզյան և Լոնդոնյան դպրոցներն են, Սանկտպետերբուրգում, այնտեղ այսօրվա դրությամբ հիմնական դպրոցներն են, Մոսկովյան օսեոպաթիկ դպրոցը։ Ես սովորել եմ Կովկասյան օսեոպաթիկ դպրոցը։ Օսեոպաթիան շատ ծավալուն գիտություն է, հիմնականում իհարկե աշխատում եմ հենաշարժիչ համակարգի խնդիրներ ունեցող հիվանդների հետ։ Ես դա հիմնականում համատեղում եմ։ Բավականին մեծ ճողվածների ժամանակ եղել է դեպքեր աշխատել ենք ու հոյակապ արդյունքներ ստացվել։ Հոդերի հետ տրավմատիկ կոնտրակտուրաների ժամանակ բավականին լավ էֆեկտ է ստացվում։ Մի խոսքով, գիտեք, շատ պրակտիկապես ամեն ինչի հետ կարելի է աշխատել։ Ամեն ինչի հետ կարելի աշխատել, ուղղակի պետք է ճիշտ աշխատել։ Օսեոպաթիան բավականին էֆեկտիվ է, օրինակ, երեխաների մոտ մանավանդ շլդիկության ժամանակ։ Իմ պրակտիկայում, որ ես ինքս խիստ զարմացա, 40 տարեկանի մոտ տղամարդ, վաղ մանկական հասակում գանգուղային լուրջ վնասվածքեր ունեցել, ու նա նշում էր, որ ամբողջ կյանքի ընթացքում տարապել է գլխացավերից։ Ամենօրյա ուժը գլխացավեր ամեն օրյա։ Ու ինչքան էր, որ դա ինձ համար նույնիսկ զարմանալի էր, մի օր ես իրեն հետ աշխատեցի, լայն ժպիտով հայտարարեց, որ 3 ամիս է գլուխը ոչ մի օր չի ծավացել։ Բայց այնուհին գլխացավերի, մեկ ռենոս գլխացավերի բանի ժամանակ, օրինակ, բավականին էֆեկտիվ է, շատ լուրջ արդյունքներ է ստացվում։ Հարգելիներս, անշուշտ ասելիք դեռ շատ կա, բայց նախ մաղթենք կանաչ ճանապարհ Հայաստանում առաջին անգամ այս կենտրոնում ներկայացված և շատերիս համար անփոխարինելի դարձող օսեոպաթիա մեթոդիկային։ Հուսով եմ կարողացանք ներկայացնել կարևորագույն գաղափարները։ Առողջության համար հարկավոր է լինել ֆիզիկապես ակտիվ, այն չափով, որը ապահովում է առողջությունը, ոչ թե հանգեցնում գերհոգնածության։ Իսկ սնվել հարկավոր է բազմատեսակ, բայց փոքր չափաբաժիններով, որ այն էներգիա ստեղծի, բայց ճարպային կուտակումներ չտա։ Իսկ եթե արդեն ունեք որևէ խնդիր, ապա բժշկի վաղ խորհրդատվությունը կարող է սահմանափակվել բուժական շարժման և դեղորայք հանդիսացող սննդի պահանջով։ Այսքանը, մեր եթերին շարունակեք հետևել նույն այս օրերին և ժամերին, միջև այդ կարող եք կամ հաստատել սովորականի պես ձեր էկրաններին ցուցադրվող կոնտակտային տվյալներով։ Եղեք առողջ, ցտեսություն։